ամեն մի արդյունի մեկ պատասխան։ Ինչի այսօր նորից խոսեցի, որովհետև երեկվա ֆիլմի վրա շատ-շատ հարցեր են եղել, ես կտոր-կտոր կպատասխանեմ ամեն երևի մի քանի օրը մեկ-մի հարցի։ Ձեզ 40 օր է ընդամենը մնում, սա ես չեմ որոշողը, սա ես չեմ ասողը, և ձեզ վաղուց զգուշացվել է, որ նույնիսկ 11, 14, 16 և այլ թվերի իմ ֆիլմերը, եթե դիտած լինեք, միշտ ասել եմ, որ ինչպես թուրքերը և ազերիններն են անում և ինչպես ռուսներն են առաջին աստիճանի հետ փորձում կապի մեջ մտնել, դուք փորձեք կապը և ձեր պաշտպանությունը և ձեր տրվածը ինչ տալու եք, այդ հանքերը, թե գործարան, ինչ տիրոջ հետ կատարեք, եթե արանքին լինում է միշնորդ, այսինքն միշնորդը դա օգտագործում է իր շահերին համապատասխան, ինչպես այսօր եղավ, Ռուսաստանը միշտ դա կատարելու է հայերի նկատմամբ, քանի որ հայերը այդտեղ խանգարում են թուրքերին և ազերիներին, ինչի համար, սա մեր հայրենիքն է, իսկ թե իրանցիները, թե տեղաբնիկ մյուս ազգերը, հույները, հայերը, բոլորն էլ գիտեն, որ նրանք եկվորներ են, երկուսն էլ, այսինքն թե եկվորներ են, մենք որքան էլ ուժեղանանք, պետք է նրանց դուրս քշենք այդտեղից, իսկ նրանք որքան ուժեղանան, պետք է մեզ ոչնչացնեն, որ դա հետագայում կոչվի իրենց համար հայրենիք, սա պարս թվաբանություն է, պարս հասկացողություն է, եթե մեկը քո այգին գրավել է, ապա նա պետք է պատնեշ տնի, փաստաթղթեր հաստատի, որ դա իրենն է, կամ փորձի դու չլինես ամբողջ ցեղով մեկ, թեկուս հորքուր, մորքուր և այլն երեխաներ, մերեխաներ չլինեն, որ հետագայում իր վրա դա ամբողջը կտակի։ Նույն է այսօր ազերիներին ինչ եք մեղադրվում, ազերին դա տեսակ է, դա գազանի տեսակ է, դա դեռ մարդ չէ, մարդ կոչվելու համար կամ ազգ կոչվելու համար, ինչպես նշել եմ, դա պետք է անցնել ճանապարհ, ճանապարհ մինիմում պետք է 20,000 տարուց ավելի երկիրը, գենը գոյատևի, որպիսի կոչվի ազգ, իսկ այսօր այդ հիմարությունները, թե ինչ է ասում Նիկոլը, և ես արդեն տեսնում եմ, որ Հայաստանում բացի Նիկոլի և մնացածի զառանցանքից ոչինչ չեք լսում, Բագրատյան այդ ստահակը, որը շատ մեծ պատասխանատվություն ունի հայ ազգի և նույնիսկ Նյուրենբերգյան դատարանի առաջ, թե ինչեր տազերկու ֆուրերով Գերմանիայից տվածը Լևոնի հրահանգով ուղարկում հայոց ցեղասպանության մասի փաստաթղթերը ուղարկում Անկարա, նա իր երեկ խոսում, թե Google-ն է գծել քարտեզ, մենք ինչ մեղք ունենք, և մնացած այդ բոլոր սրիկաները, Աշոտյանի պաշտպանեն, մյուսը Շարմազանով կոչված, Թուխիկյան և այլն, դուք պետք է հոգնեք, եթե դուք չեք կարողանում ճանաչել և գտնել սուտը ճշտից և ամեն հարցի համար մեկ պատասխան գտնել, ապա ձեզ միշտ կարող են խաբել, կամ դուք պետք է մեկին հավատակ ստի, կամ ճշտին հավատակ, և ձեր դժմախտությունը նրա մեջ է, որ դուք միշտ հավատացել եք ստին, քանի որ այդ սուտը ձեր սրտամոտ արտահայտությունն է եղել, որը ցանկացել եք լսել, ավել լավ է ասեմ, որ դու հիմար ես և դա դու ունտունեիր, քանի որ իրականում դու այդպեսին ես, քան քեզ ասեմ, որ դու խելացի ես, եթե դու ինքդ խելացի չես, ինքդ էլ գիտես, որ խելացի չես։ Եվ անցնենք առաջին հարցին, որը տվել եք, պատասխան այն հարցին, թե երեկ էլ մի քանի նույնիսկ անունները չգիտեմ իրենց հրճակած գիտումներ և այլը խոսում էին Ռուսաստանի զենքը, Ռուսաստանի կարողությունները,
Նախ դրա մասին ասեմ, Ռուսաստանի զենքը, թե Թուրքիայի զենքը և նրանց կարողությունները, այո, Սովետական Միությունը մինչև 60-65 թվականները հավասարին գնում էր Ամերիկայի հետ, բայց դրանից հետո Ամերիկան, քանի որ հավասարը էր գնում նրա համար, քանի որ Ամերիկայի և ժողովուրդներ ապրում, և գիտություններ զարգանում, և տեխնիկան, իսկ Սովետական Միությունում 120 ռուբլով ոչինչ էլ չէր կարող զարգանալ, դրա համար պետք է քանդվել, և նույնիսկ նախորդ ֆիլմում նշեցի, որ Բրեժնևը արգելեց զբաղվելու միկրոտեխնիկայով և միայն զարկ տվեց մեծ հիդրոէլեկտրակայան, մեծ մեքենա և այլն այդպիսի մեծ բաների, դրա համար էլ ռակետներ, որոնք հետագայում ամերիկացիք ռասկուլաչի տարեցին աղբի տեղ դեն նետեցին, դրա համար էլ երկիրը հայտնվեց այդ իրավիճակում։ Եվ եթե դուք մտածում եք, որ Ռուսաստանը ինչ-որ կարողություններ ունի կամ հնարավորություններ, ոչ, դա Չինաստանի և Պարսկաստանի օգնությունն է, և միևնույն ժամանակ այս ծաղարածոյի օգնությունն է, որի շնորհիվ նա ստացել է միկրոչիպեր և այլն, և այլ նյութեր, որոնց շնորհիվ նորից կարողանում է ինչ-որ զենքեր արտադրել, բայց որը չի կարող պայքարել Ուկրաինայի դեմ։ Եթե Ամերիկան կամ Անգլիան հայտարարել են, որ Ռուսաստանը պետք է պարտվի, դուք հետևները տել ճղեք Պուտինի հետ, դա այդպես պետք է լինի, քանի որ դա նրանց ցանկությունն է, իսկ եթե նրանք ասել են ու դա չլինի, այսինքն իրենք իրենց աստված կոչվելու իրավունքը դարձնում են, փոշիացնում են զրոյի, ինչպես սա այսօր մի բան է ասում, վաղը մի բան, բոլորդ էլ գիտեք, որ սա քամի է, ուրիշ ոչինչ։ Իսկ հիմա այն պատասխանը, թե ինչի աշխարհի Տերը որոշեց, որ կամ պետք է այս ժամանակ տվեց, այս 40 օրվա մեջ ոտքի կանգնեք կամ ոչնչանեք, և հարց են տվել ում միանաք։ Եթե ձեզ թվում է, որ Հայաստանում բացի անկախ մարդիկ, որոնք նաև այս մի քանի օրը այդ 4 գյուղերի հարցով դուրս են եկել, և բևեռը կան այլ ուժեր, որոնք կարող են ձեզ օգնել, ապա ոչ Սերժի, ոչ Նիկոլի, ոչ Ռոբերտ, ոչ Լևոն, թեպետ Նիկոլը Լևոնի թևն է, եղավ 1-2-3-1, այսինքն Լևոն, Ռոբերտ, Սերժ, նորից Լևոն, սա Լևոնի կամակատարն է և Լևոնի ճուղն է առաջ տանում Հայաստանը քանդելու։ Եվ լավ է, որ արդեն Հայաստանում լսում են, որ չի օգտագործում դավաճան, այլ օգտագործում է հանցապետական հանցագործներ, ամեն բառ պետք է ունենա նշանակություն կամ օտարերկրյալ լրտեսներ, դա է, սրա մականուն է, իրական մականուն է, սա երբեք հայանպաստ ոչինչ չի կատարել, և ինքն էլ իր այրյան մեջ գիտի, որ թե իր եղբայրները փոքր հասակում, թե հերը, թե մերացուն, անթատ ծեծել են, որ սա թուրքի լամուկ է, թուրքի լամուկ է, և չեն կարողացել սպանել, քանի որ հերը նստեց կարծեմ 6 տարի այդ սրա իրական հորը սատկացնելու համար, հիմա էլ նորից չի ցանկանա նստել, չեր ցանկանա նստել այս լակոտին վերացնելու համար, և դրա համար նրանք ստացան իրենց և կստանան նաև իրենց ճակատագրի դաժանությունը, ինչպես նաև սա կստանա, և մի քանի ֆիլմ առաջ է, որ ասեցի, Աշոտիկը կամ Աննան, որոնք նույնպես պորնիկներ են սրան նման, կարող են իրենց բրկել, եթե սրան իրենք տանը հենց գիշերը գլխատեն, կտեսնեք, որ ընտանյոք հանդերս նույնիսկ ամենափոքր լակոտի հետ միասին նշանակություն չունի, ազերին կվերասնի, ռուսը կվերասնի, թուրքը կվերասնի, հայերը կվերասնի, թե աշխարհի Տերերը, սա ապրելու իրավունք չունի, սրա տեսակը արդեն վերացած է, ինքը գիտի, որ միայն շնչում է
Եվ չգիտի վաղը կամ մեկ ժամ, մեկ րոպե հետո իրեն հետ ինչ կկատարվի։ Ինքը աշխատում է ավելի երկար մնալ, քանի որ դա վախի տեսակն է։ Վախի տեսակը և ինքը վախկոտ լինելով, նա նույնիսկ վախենում է իրեն գնդակահարի և պրծնի այս ամեն ինչից։ Եվ քանի որ ինքը ազգությամբ էլ հայ չէ, նա պետք է դա կատարի։ Այժմ պատասխանը, թեպետ էս հարցի տեսակն էլ էր եղել, եթե մենք դիտարկենք սա որպես գրատախտակ, բարձունք, ապա այս կետն է բարձր, թե այստեղ ինչ-որ մի կետ դնենք կամ այս երկու կետը, իհարկե որ այս կետը, այնպես էլ աշխարը դասավորված է այսպես, ես չեմ ասում բոլոր ինստիտուտները, կա աշխարի տեր, և այս եռանկյունին բուրգը նույնպես կա մեկ դոլարանոցի վրա, բացատրել եմ հետ շատ շուտ ինչ է նշանակում, և էստեղ աշխ, որ աստված ամեն մի դոլարը հսկում է, որպիսի գող ավազակներ չլինեն, և ինքը հսկի աշխարը։ Եվ թե ինչպես են նրանք կառավարում, լավ է, վատ է, դա չի հարցը, ինձ համար օրինակի համար շատ վատ են կառավարում, սա կառավարելու ձև չէ, դրա համար նրանք նաև անցնում են Մուրադ Խալթեցու և անցնում են նաև հին հայկական ձևերին, ոչնչացնելով 90%-ը, մոտավորապես 85-90%-ը, որպեսզի մնացածը նորից սկսեն նորմալ բնական օրենքներով, ինչը տիեզերքի, երկիր մոլորակի, արեգակնային համակարգության օրենքներն են։ Եթե մենք տեսնում ենք կենդանիներին, վայրի կենդանիները փորձում են օրենքներով, մենք ենք նրանց խանգարում, իսկ մենք նույնպես պետք է այդ օրենքներով շարժենք, թե չէ մեր տեսակը, մարդ տեսակը մենք ինքներս կարող ենք վերացնել, լևտերերին դա բացատրել են, հասկացել են և դրան են գնում, թե պետ իրենք ցանկանում էին մեծ պատերազմի միջոցով վերացնել աշխարը, և դրան պատրաստ են նաև նրա հակառակորդները, կասեմ այդ մասին, հիմա այս հարցը, այստեղ աշխարի տերն է, ձեզ պատասխանում եմ, այստեղ աշխարի հսկողության ինստիտուտներն են, այդ ինստիտուտները գտնվում են տիրոջ երկրում, գտնվում են նույնիսկ Վատիկանում, գտնվում են Վադուցում, Անդորայում, այդ քաղաքպետություններում, այդ քաղաքպետությունները, Անդորան ավելի մեծ նշանակություն ունի և կարող է ավելի մեծ հարցեր լուծել մի գրագրությամբ, քան օրինակի համար Գերմանիա, որպեսզի ձեզ պարզ լինի։ Եվ այդ ինստիտուտների քանակը և մարդիկ, դրանք որոշված է այնպես, որ ամեն մի հարց պետք է լրիվ ունենա իր բացարձակ լուծումը, և դրանից ներքև, արդեն այդ ինստիտուտների նաև ճյուղերից ներքև, ԱՄՆ է, Ֆրանսիան է, իսկ սրանցից ներքև արդեն Ռուսաստան, Թուրքիա, իսկ Հայաստանը սրա ոտքերի տակի ջնջոց է իրեն դարձրել, և որ աշխարի տերերը հայտարարեցին պաշտպանության երկրորդ մարդի, այսինքն Աստծո խոսքը այդ մարդու բերանով հայտարարեցին, որ մենք ամեն կերպ կարող ենք պաշտպան կանգնել Հայաստանին, այսինքն այս ոչխարին ասեցին, դու ռադեղի, թող նորմալը գա և թող կա մեզ հետ զրուցելու, կամ թե իսա չի կարող գնալ նրանց հետ զրուցելու, քանի որ սա բոլոր կամուրջները, բոլոր կողմերով արդեն այրել է։ Նա գիտի, որ իր մասին գիտեն, որ քանի միլիարդ է ինքը վերցրել Արցախի վաճառման, քանի միլիոններ է վերցրել այսօրվա Հայաստանի վաճառման համար, և այդ նույն ալիբին ունեն Ալիևը, Էրդողանը և Պուտինը, և որքան են նա ստանում Թուրքիայի Ստամբուլի արևելյան մասոնական օթյակի իր եղբայրներից, որպիսի հատիկ-հատիկ վաճառի Հայաստանի գյուղերը և հետագայում նույնպես քաղաքները, սա գիտի, որ այդ տվյալները նույնպես ունեն և աշխարի տերերը, և ԱՄՆ ունի, և Ֆրանսիան ունի, դրա համար նա հետ դարձի ճանապարհ չունի, ինքը գիտի,
եթե ինքը հրաժարական տա նորը գա, թե գուս հենց իր կուսակցությունից, ապա նրան պետք է դրիսերով կանեն Ֆրանսիայում, ԱՄՆ-ում եւ այլն, եւ սրան պետք է դատի տան, եւ ինքը գիտի, որ ինքը գնդակահարության հոդվածով գնալու է, կամ ինքը եթե փախչի նույնիսկ իր եղբոր Ալիևի կամ Էրդողանի մոտ, աշխարհի տերերը պետք է պահանջեն սրան, նրանք չեն կարող սրան չտալ, քանի որ իրենց կվերացնեն, եւ իրենք սկուտերի վրա այս ոչխարին տալու են, թեկուս Պուտինը։ Դրա համար սա գիտի, որ ինքը վերջասած է, իրեն միակ հնարավոր տեղը, որտեղ ինքը կարող է երկարացնել իր գոյատևությունը, դա Հայաստանի հեքին մնալն է, դրա համար նա աշխատում է ամեն ինչ անել, որպեսի դուր գա ռուսներին, թուրքերին, եւ դրանով երկարացնի իր ճակատագիրը, թեպետ, երբ որ Եվրոպայի հրավիրել, նրան արդեն տվել էին վերջին ժամկետը, վերջին ժամկետը, որ քո վերջն է արդեն, Արմեն Գրիգորյան, կարծեմ դրան պետք է փոխարինես, կամ պետք է հրաժարվես, եւ ոստիկանների քանակը անհապաղ պետք է դարձվի այնքան, որպեսզի նրանք իզորու չլինեն իրական ընդդիմությանը հաղթահարել։ Սա այդ ամենը ստացել է Եվրոպայից, իսկ եթե ասում են, այսքան միլիոն են տվել սրիկային, այդքան միլիոնն էլ չէին տալու, այդքան միլիոնը տվել են Արցախից փախստականների համար։ Այն մյուս հարց է, ինչի նախորդ ֆիլմում ես այդպես ասացի, հիմա կասեմ ինչի մասին է խոսքը։ Եվ հիշեք այս սխեմաները, հիշեք, որ սա աշխարհի տիրոջ, աշխարհի հսկման ինստիտուտներն են, ուժային կառույցները, որոնք ամենահզորն են աշխարհում, եթե մենք համարենք միայն իրենց Միացյալ Թագավորությունը և ԱՄՆ-ինը, Միացյալ Թագավորությունը գիտեք արդեն, Կանադա, Ավստրալիա և այլ կղզիների մեջն է, և Ֆրանսիային միասին վերցրած, ապա նրանց զորությունը ավելի մեծ է 4 անգամ, կամ ամբողջ աշխարհի ռազմական հզորությունը։ Ճիշտ է, Ռուսաստանը մի ժամանակ մինչև 93 թիվը ուներ ատոմային զենքերի քանակով համարժեք միայն ԱՄՆ-ին, բայց այսօրվա դրությամբ գիտեք որն է, որ դուք ունենաք Rolls-Royce կամ բարձր կարգի օրինակ Lamborghini, բայց ոչ մեջը ոչ ակներ ունենա, ոչ էլ ունենա շարժիչ, միայն մեջը նստեք և խաղակ, և ասեք, որ ունեք այդ մեքենան։ Նույնը այսօր Ռուսաստանի իրավիճակն է ատոմային զենքի տեսակետից, նա ինքը կարող է միայն իր տարածությունում պատահական այն էլ, քանի որ երկար ժամանակ ոչ օգտագործվել է, ոչ կարելի ասել այդտեղ կոնսերվացիա է տեղի ունեցել, դրանք բոլորը արդեն դեն նետելու և կարող են միայն պատահական պայթել։ Եվ եթե դուք մտածում եք, որ այս սրիկայի մնալը, թեկուս Սերժի կամ Ռոբերտի կալը ավելի վատ է, քան սրա մնալը, նրանք թեպետ չեն էլ գա, չեն էլ գա, քանի որ գիտեն իրենց պետք է նույնպես ստիպեն, որ այդ գյուղերը տան, դրա համար սրան օր առաջ պետք է ծատկեսնեք, քանի որ դուք ունեք ընդամենը 40 օր, այսօր առաջին օրվա կեսն է, ես գիտեմ, որ դեռ քնած եք, երևի 40-րդ օրվան եք սպասում, և մեկ կարծի, որ աշխարհի տիրոջ ամեն մի հրահանգը, նույնիսկ հենց տիրոջ երկրի այս ծառայությունները, նրանք կյանքի գնով միայն 2023 թվականին 17 խոշոր աշխատողներ իրենց գնդակահարել են նրա համար, որովհետև չեն կարողացել կատարել հրահանգը, որը կատարելի էր, մի փոքր սխալ են թույլ տվել, և ձեզ թվում է, նա պետք է սրա նմանին կամ ձեզ այդ 2 միլիոնին 7 միլիարդի մեջ համարյա
կենթանի թողներ եւ դուք թքեիք աշխարի տիրոջ վրա։ Երբ որ աշխարի տերը ձեզ ձեռք են մեկնում, դուք ծովում խեղդում եք, նա ասում է զենքնել եմ տալիս, զորքնել եմ տալիս, օգնություննել եմ տալիս, իսկ դու ասում ես չէ, մենք գնում ենք խաղաղության Ադրբեջանի հետ, Ռուսաստանն էլ մեզ պետք է փրկի, եւ այս աննորմալ իրավիճակը, որը տիրում է Հայաստանում, դա դուք եք մեղավոր, դա այս ոչխարը մեղավոր չէ։ Օրինակի համար, եթե ես Հայաստանում լինեի, սրան դեռ 90-ական թվականներին պետք է վերացնեի, երբ որ սա Լեննականից գալիս էր, ասեցի, այստեղ մի բան է մոգոնում, քորշունը այս լակոտին ճամփին վերացրեք, եւ հիմա ասենք առաջ, ինչու այդպիսի դատաստան աշխարհի տերը մեր նկատմամբ, սիրելի հայաստանցիներ եւ աշխարհի հայեր, դիտարկում ենք այս նկարը, այս նկարում դուք ինչ եք տեսնում, միայն այն մասան, որը իրական հայ է, շատ քիչ, եւ տարիքը առած 50-60-ից մեծ տղամարդ եւ որոշ չափով նաեւ կին, ուր է հայ երիտասարդ կինը, նայում ենք հետագայում, մի քանի երիտասարդ, նաև սրիկաները կանգնած, նայեք նրանց տարիքին, որևէ մի նույնիսկ փոքր երեխաներ, որևէ մի ուսանողի կամ մի ինստիտուտի ռեկտորի կամ մի գիտնական կամ արվեստի բարձր գործիչների այստեղ տեսնում եք, չեք տեսնում, տեսնում եք միայն այն մասան, որը իրոք հասկանում է հայրենիքը ինչ է, եթե չկան ուսանողները, եթե չկան այդ մարդիկ, գիտնականները եւ արվեստի գործիչները, ապա ովքեր են սրանք, սրանք շատ քիչ տոկոս են իրենցից ներկայացնում, եւ տներում քնած միայն պատուհաններից նայում, որ իրեն չխանգարեն, իրենց քունը չխանգարեն։ Նաև դիտեք այստեղ 4 գյուղերի հարցը, այդ 4 գյուղերն էլ թողտա ձեզ ինչ է լինելու, ինչպես ցանկացած ֆիլմում եմ ասել եւ միշտ եմ ասել, դա 4 գյուղերի հարց է, դա էթնիկ հողի հարց է, ձեզ թվում է լուսնի վրա պետք է ապրեք, կամ հիմա երբ որ սկսվելու է համաշխարհային ջարդը, ձեզ որևէ երկրում առաջինը չեն ոչնչացնելու, հիշեք երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Սովետական Միությունում, երբ որ Թուրքիայից տարբեր հանրապետություններ էին փախել նաև մեծականակ հայեր, եւ նույնիսկ այնտեղ ցարի ժամանակվանից դեռ բնակվում էին, առաջի հերթին այդ հանրապետությունները եւ ավտոնոմ հանրապետությունները հայերին ուղարկեցին ռազմաճակատ, հետագայում նոր հայերը կոտորվեցին այդտեղ, եւ ամենամեծ ըստ տոկոսային հայերս ենք ոչնչացվել այդտեղ, եւ դրանից հետո նոր իրենք իրենց, քանի որ այլ տարբերակ չունեին, նույնն էլ այսօր այստեղ է, ձեզ թվում է դուք ուր եք գնալու, ինչպես եք ապրելու, այս մի քանի հոգին, որոնք կանգնել են, սա նրանց հայրենիքն է, սա մեր բոլորիս հայրենիքը չէ, միայն սրանց հայրենիքն է, ինչ տարբերություն, որ այս մարդու տունը այստեղ է, եւ այս ճանապարհով եւ այս անտառներում ես էլ կարող եմ գնալ եւ միրգ հավաքել եւ քեֆ անել եւ հիանալ եւ տուրիստներ բերել ծանոթների, որ հիանան իմ երկրով, ինչ տարբերություն, սա նրա երկիրը չէ, կամ այս մարդու երկիրն է, որը ճշմարտությունն է ասում, որ այդ տականքները, այդ ոստիկան թե զինվորական դուրս եկեք գործից, անհարմար է, վաղը դուք բոլորդ էլ պատասխան եք տալու, ձեզ թվում է նահանգների կամ տերերի դեսպանատները հատիկ-հատիկ այս մարդկանց չեն ձայնագրում, որ այս մարդը նորմալ մարդ է, սրան հետագայում կենթանի թողնել, սա կարող է և իրենց նորմալ ծառայել, և Հայաստանին նորմալ ծառայել,
իսկ այս տականքներին պետք է անմիջապես վերացնել իրենց ճտերի հետ, որպեսի ճտերն էլ այլ ճուտ չտան և նույն սրիկաները չլինեն։ Եվ եթե այստեղ տեսնում եք, սա ինչ է նշանակում, սրանք կոմ են, որ հայրենիքը տանք, ես մի մասը մի քանի հոգին կոմ չեն, այս բոլոր պագոնավորները, դրա համար ես հատուկ նշում եմ, պագոնավորները կողմ են, և այստեղից էլ մի սրիկա լակոտ է թռչում հայերի վրա, և տեղում այս սարերում արդեն պետք է լինեին հայ ասալայականները, և սրանց բոլորին վերացնեին, տեսնեմ մի երկրորդ գրուպա, թե Ադրբեջանի կողմից, թե Նիկոլի կողմից կգար այստեղ կկանգներ և կասեր, այդ ամենը պետք է տակ, չեր կանգնի ասեր, և դիտեք նաև այս սրիկային։ Եվ այժմ ներկայացնում եմ այս նկարը, ինչ-որ ներքին գործերի նախարար և այս ոչխարին։ Դիտեք ես միայն այս տղային նրա դեմքը և դիտեք ես երկուսին։ Այս տղան հալացված հայ մտածելով իր հայրենիքի ամեն մի ծառի քարի մասին, սրանց միայն Նիկոլի տված փողն է հետաքրքիր և գլուխները դատարկ, ամբողջովին գլուխները դատարկ, նրանք եթե այս ֆիլմը դիտած լինեք, նրանք ոչ մի պատասխան չեն տվել, ոչ մի պատասխան չեն էլ կարող տալ, որը մարդուն մոտ լինել, և դուք ինձ հարցնում եք, թե ինչու է աշխարհի տերը այդպես որոշել, ես չեմ որոշել, դուք ինքներդ ձեզ մեջ գտեք, ով է սա, սա ինչ իրավունքներ, ինչ պարտականություններ ունի, նույն այս ոչխարը, ով է սա, իրենից ինչ է ներկայացնում, ինչ է վերջացրել, որ սա դարձել է այդ գործին, կամ սա երեք աստղը իրեն կպցրել, ովքեր են սրանք, ինչ կրթություն ունեն, ըստ կրթության, ըստ իր մակարդակի, ինչ դպրոց են անցել, որ նրանք այսօր այդ աստիճանի են։ Ահա սա է պատասանը, որը ձեզնից պահանջում է աշխարհի տերը։ Եվ ինչն է նպատակը, որ Նիկոլը այդ գյուղերը տալիս է։ Տալիս է և այժմ պատասխանեմ սրա պատասխանը։ Քանի որ տերերը մատ են թափ տվել Էրդողանին և Էրդողանը չի կարող Պուտինյան սրիկայություններին մասնակցել միայն Ալիևը, ապա այսպես կտրելով և կտրում են վերևի կապը և միևնույն ժամանակ մոտենում են մայրաքաղաքին, ինչն է պատճառը։ Հնարավոր է մոտ ժամանակներս, որը նույնիսկ օրերի շաբաթների հարց է, այսպես ներխուժի Պուտինը Վրաստան տարբեր կողմերով, նույնը այս ոչխարը ներխուժի և Վրաստան և ներխուժի Հայաստան և սրանց դարձնեն ռուսական կայսրության մասնիկ։ Չմոռանամ ասել, որ Ալիևը և Պուտինը նախորոք ստորագրել են, որ թեպետ սա այսօր աշխարհի և մեզ համար կախնի են թողնում, որ Ադրբեջանը հանդիսանում է Ռուսաստանի անկախտելի մասը։ Եվ ինչ է Ալիևը դրան համաձայնվել։ Ըստ մեր ունեցած տվյալների հավաստի, այս մասը նորից մնում է Ռուսաստանին, Սևծովային մասը։ Եսպես այս ամենը մեկ տարի հետո դառնում է, ոչ թե Հայաստան, Վրաստան, Ադրբեջան մտան Միացյալ Ռուսաստանի կազմի մեջ, ինչպես Ուկրաինան, Բելարուսիան է, այլ սրանք մեկ տարի հետո դնում են քվեարկության և դառնում է Անդրկովկասյան Միացյալ Հանրապետություն։ Իսկ Անդրկովկասյան Միացյալ Հանրապետությունում ինչ է լինում, քանի որ սրանք եկել են Ալթայից,
Եվ էստեղ ավելի լավ է, քան Ալթայում, քանի որ Ալթայում այսօր կատաստրոֆիկ իրավիճակ է, հայերին քշում են Ալթայ։ Եվ ճանապարհին մեծ մասը ոչխարները ցատկում եք, մեծ մասին էլ էստեղ վերացնում են, և նույնը նաև կատարվում է վրացիների մեծ մասի հետ, և միաժամանակ հետագայում 2-3 մինչև 30-ական թվականները դուրս է գալիս կազմից և լինում է Միացյալ Ադրբեջան, Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, և այդպիսով նրանք փորձում են կատարել իրենց պլանը։ Որն է այստեղ նրանց պլանը։ Թուրքերը իրենք էլ լավ գիտեն, որ իրենց դրել էին այս տարածաշրջանում 10-րդ դարից սկսած աշխարհի տերերը, որպիսի տվյալ երկրները չաճեն, բայց այսօր տերերի համար դա պարտադիր չէ, քանի որ նրանք առաջ են անցել աշխարից մոտ 500 տարի և ամեն տարի առաջ են անցնում 100 տարի, ինչ են ցանկանում այս ոչխարները կատարել, որքան հնարավոր է, եթե նույնիսկ հնարավոր էր այսպես, նույնիսկ Իրանին, Պակիստան և այլն, և այսպես իրենք, այստեղ որոնց կարող են, այսպես միավորվել, և հարցը նաև Ուկրաինան էր, Ուկրաինայից հետո նաև մի քանի սոց երկրներ այսպես վերցնում էին իրենց, այս մասից սրանց էին ոչնչացնում, այս մասով մտնում էին և սրանց էին ոչնչացնում, այստեղով ցույց եմ տվել, և այստեղից սրանց էին կտրում, և այսպես, և միևնույն ժամանակ տերերին շատ մոտ լինելով նաև վերացնում էին տերերին, ահա թե ինչ են նրանք նախապատրաստել և ինչպես էին ցանկանում դա կատարել, և սա նաև աշխարհի տերերը ստույգ ստացել են նույնիսկ ձայնագրություններով, որ այս սրիկաները ինչեր են կատարում, և այստեղ տեսեք նրանք ինչ են նախապատրաստել, տերերը ինչ են նախապատրաստել սրանց համար։ Բուլղարիա և Հունաստանի միջոցով այսպես կտրում են, սա, իրենք մնում են այս մասում, այստեղից ռադ են անում թուրքերին, և այսպես սա մնում։ Հետագայում ես ասի 50-100 տարի հետո Ադանայի հարցը, և որ կբացվի, կվերցվի Ադանա, դա թողնենք մի կողմ, այսինքն այստեղ կդրեցին, նաև այստեղ եթե շատ արդեն դեմ են տալիս, այսպես Հայաստանով է կդրում, այսպես էլ կդրում է տալիս են քրդերին, եթե մենք այս 40 օրում, և փակվում է սրանց երազանքը, և միևնույն ժամանակ նաև սրանց հետ պայմանագիր են կնքում նաև Եվրոպան, աշխարհի տերերը, ապա այսպես է գալիս նոր նավթամուղը։ Այս մի քանիսի հետ, ահա թե աշխարհի տերերի ցանկությունը ինչպիսին է, ինչ են ցանկանում անել, Պուտլերը ինչ է ցանկանում անել, Պուտլերը, քանի որ իրեն դրեցին և այս ոչխարին դրեցին, մտածեցին, որ իրենք իրոք թագավորներ անգերազանցել են, և ամեն սրիկայության գնացին, և այսօր տերերի հարցը Հայաստանում այս երկու տեսակն է, այս տեսակներն են, դուք ճիշտ հասկացեք, այս տեսակն է, այս տեսակը և այս տեսակն է, այս տեսակները կարող են իրական հային ուտել ոչնչացնել, դրա համար երբ որ շեշտեցի, որ առաջին հարվածը լինելու է այստեղ հետո մայրաքաղաքը, դա պատահական չէ, քանի որ կտեսնեք, որ այս տեսակները այնքան կլսնեն այդ տեսակներին 500,000-200,000 դոլարով
ծախված այս պորնիկներին, որ երկիրը կվաճառեն։ Իսկ միայն Հայաստանում է, որ այդպիսի բան հնարավոր է, երկիրը վաճառեն և մի մասն էլ հանգիստ քնած լինի։ Նաև ձեզ ի ուրախություն, եթե մինչ այդ կհասցնեն որևէ այսպիսի տականքներ փախչել արտասահման, ապա հասկացեք, Եվրոպայում, Աֆրիկայում, Հարավային Ամերիկայում, թե Ամերիկայում, թե Ավստրալիայում, բացի Ռուսաստանից, Ռուսաստանում չգիտեմ, բոլորի թարցվելու է, ով ես եղել, ինչ ես աշխատել և մինչև ձեր մասին չիմանա, եթե իմանան, որ եղել եք այս երկու սրիկաները, ապա իմացեք, որ Թուրքից ավելի լավ ձեր գլուխը կտրելու են և ֆուտբոլ է խաղալու ձեր գլխով։ Եվ ձեր լակոտներին են առաջի հերթին կանաց հետ վերասնելու ձեր աչքի առաջ, հետագայում ձեզ տանջամահենանելու, որ սատկեք, հիշեք ես կանը։ Իսկ 2 միլիոնի չապ, որ մնացել եք եսօր Հայաստանում և Արցախից փախասներ է, եթե այս հողերը տվեցիք, իմացեք, որ ձեր մահն է, իսկ արցախցիները իմացեք, որ դրսում նույնպես տեղ չունեք, քանի որ այսօր մտել եք Նիկոլի Վորը և գիտեմ, որ բազմաթիվ արցախցիներ նաև նիկոլական են դարձել, այսքանը խելք հավաքեք, դրսում դուք զոհ եք արդեն, եթե երկիրը չեք պաշտպանելու, ցանկացաք դուք մնալ երկրում, մնացիք, դե ուրեմն երկիրը պահեք, եթե չեք պահել, դրսում զոհ եք, տրուպ եք դրսում։ Եվ նաև ձեր ուղարկած վերջին հարցը ասեմ, այո կան այսպիսի մարդիկ, բայց ժողովուրդը ոչ թե քնած է, ժողովուրդը վախենում է կորցնելու իր 100 հազարանոց գործը, աղջկա, փեսու և այլնի 200 հազարանոց գործը, բա մենք ոնց պտի ապրեք, թուրքը կգա և ձեզ ցույց կտա, թե ոնց պիտի ապրեք, եթե չեք կարողանում նորմալ մարդ լինել, այլ սրանց, ես զարմացա, որ էստեղ հեռահար սնայպերներ չկան, որ սրանցից մի երկուսի գանգը ծրեին, մնացածը փախչեին և նույնը ասեին գալու ենք Նիկոլ Երևան։ Այս սա է աշխարի տիրոջ ցանկությունը, որ դուք ազգ չեք, դուք վրեժառու չեք, դուք պատիվ չունեք, եթե մի ազգ պատիվ չունի, վրեժառու չի և նույնիսկ իր երեխային չի կարողանում պաշտպանել, իսկ ըստ տիրոջ հողը հանդիսանում է իմ առաջին ծնողը, իմ առաջին երեխան, հետագայում իմ ծնողն ու իմ երեխան են հանդիսանում իմ երկրորդ երեխան և իմ երկրորդ ծնողը, իսկ ձեզ համար դա միայն հող է, գերեզմանատեղ է, մի ուրիշ տեղ իրար վրա էլ կթաղվեք, այսքանը։